Հայ ձեր էտա մատարիքայը, սիներս այսօր խաղում ենք Evolve Roleplay Server-ում, ավելի ճիշտ բացելու ենք կեյսեր Evolve Roleplay Server-ում, 20,000 դրամի, այսքն 5,000 ռուբլի կեյսեր, բայց մի հատ պայմանով, շատ հետաքրքիր պայմանով, եթե մինուս ենք գնում, բացում ենք ավելի թանգանոց կեյս, եթե պլուս ենք գնում, բացում ենք ավելի էժանոց կեյս, Այնպես որ ինձ թվում է այս տակտիկայով ավելի շատ պլյուս կգնանք, քան թե մինուս։ Եկեք փորձենք, արդյոք աշխատում է այս մտածած տակտիկան թե չէ, եւ միանգամից տեղափոխվենք Evolve Roleplay-ի կայ։ Հաշվից տեսնում ենք, կա 9000 ռուբլի, այսրա կեսը այսօր հաստատ են, որ ցխելու են գնա, ու այսօր լինելու է ուժեղ խաղարկություն, նայեք մինչև վերջ, որտեվ խաղարկությունը լինելու է վիդեոյի մեջ պատահական մասում ընկած, որ իմանանք թե ինչ է խաղարկվում, սերներս, քանի որ թանգանոց լիքը կեյսեր ենք բացելու, խաղարկությունն էլ հաստատ են, որ լավ բան անելու։ Դե ինչ, ամենա էժան կեյսը, որ կարող ենք բացել, դա կեյս բամժանա, 59 ռուբլի արժողությամբ։ Եկեք տեսնենք, արդյոք պլյուս ենք գնում, եթե պլյուս գնացինք, բացում ենք նույնից, եթե մինուս գնացինք, ավելի թանկարժեք կեյս ենք այդ դեպքում բացելու։ Ուրեմն ընգնում է սելները սկին համար 7 թե Majestic, չէ, Majestic մեքենան անգնում, եկեք հասկանանք ինչ արժի, 20 ռուբլի, մինուս, այսի պրադայց ենք տալի ու բացում ենք ավելի թանկանոց կեյս, քանի որ պայմանը այն է, որ եթե մեր կեյսը չարդարացրեց իրան, բացում ենք մի հատ թանկանոցը և մյուսը գալիս է պացանցկի ռեյվ կեյսը, ըստ գնի բարձանում ենք, գնացինք 129 ռուբլիով բացում ենք մեր պացանցկի ռեյվը, ու տեսնենք թե ինչ է տալու այս անգամ, դավայ, վաս 21.09 է աշքիս, է 06, այո, սեներս էսի 100% անոց պլյուսա, ու են որ պրադայց է 400 ռուբլի, կարանք 400 ռուբլիով վաճարենք, բայց է 06-ը ես կպահեմ ինձ, որպեսի խաղարկեմ ձեր միջև, այո ժորդս, վաս 21.06, էկսկլյուզիվ մեքենա Evolve Roleplay Server-ում, որը արժի 400 ռուբլի։ Խաղարկությանը մասնակցելու համար մի անգամից, այն որ սերվերում գրանցվելուց գրում եք հեշտեգ մատարիկ պրոմոկոդը հրավիրողի դաշտում, որը նաև կտա ձեզ 400,000 բոնուս քվեսները կատարելուց, և բացի այդ կկարողանաք մասնակցել այս խաղարկությանը, ուժեղ խաղարկություն, ձեր նիկը գրում եք կոմենտներում և վերջ, դուք մասնակցում եք արդեն ավտոմատ կերպով, և մյուս սերիայում կտեսնենք արդյոք դուք եք հաղթել թե ուրիշ մեկը։ Դե ինչ, պլյուս ենք գնում, այնպես որ պտտում ենք ևս մեկ անգամ այս կեյսը, ու տեսնենք ինչ հանգնում այս անգամ սիրներս, կեյս 200,000 դոլար, եկեք հասկանանք, սա պլյուսը արդյոք թե ոչ, փոքր հաշվարկից հետո հասկանում ենք, որ 129 ռուբլին արժի 260 գոլդ կոինս, որով կարող ենք 260,000 շահել, այնպես որ սա համարվում է մինուս, 60,000 դոլարի մինուս։ Եկեք հիմա բացենք մյուս կեյսը, տեսնենք որն է ըստ հանկության մյուսը, երևի Նյուրնբերգի կալցո կեյսը, որտեղ ոնց տանում եմ, էլ այդ գների մեջ կեյս չկա, հա, մյուսը ընգնում է այս մի կեյսը, ըստ թանկության բացում ենք 249 ռուբլիով, ու եկեք տեսնենք թե ինչ է ընգնում մեզ այս անգամ սիրելներս, ու դավայ խնդրում եմ, այդ պլյուս կայֆոտ բանընգի Bentley Mulliner չէ, Audi R8-ի 16-20 puzzle-ները, այսի ես չգիտեմ, երևի պլյուսա, եկեք նորից բացենք, որտև սրա գինը իրոքից չես կարա, դու ասես, արդյոք պլյուսա թե չէ, բայց ինքը ոսկեգույն է, այսիքն պլյուսա ինձ թվում է, եկեք մի անգամ է բացենք, ու ընգնում է, ո ցավոք ընկավ կեյս 200,000 մինուս, և տեղափոխվում ենք արդեն մյուս կեյսը, որը արժի 299 ռուբլի, սկիների կեյսը, տեսնենք, կհասնենք արդյոք այսօր ամենավերջի թանգանոց կեյսին թե չէ, այդ կախված է թե մենք ինչքան պլյուս կգնանք կամ ինչքան մինուս կգնանք, ու ով ոչ, մինուս, ահավոր ժոստկի մինուս, 58-րդ սկին ընկավ, էսի եկեք վաճառենք և միանգամից բացենք մյուս կեյսը, սպորտքարն է, մյուսը գալի, կատանան կամ կոստյում տերարիստա, երեքն է նույն գնի են, կարող ենք մենք ինքներս ընտրել, եկեք կոստյում տերարիստան սկզբից բացենք, որտև նույն գնանի կեյսերա, այն որ ընդհանրապես տարբերություն չկա, թե որ մեկը կբացենք, ու հուսով եմ ստեղից պլյուս կետանք ու չենք անցնի ավելի բարձր գնի կեյսի, ու ընգնում ա սելներս, կոստյում դոկտոր, հա, ոնց հասկացա, հասկանանք ինչ արժի ինքը ընդհանուր, 300 ռուբլի, ով ոչ, 50 ռուբլի մինուս գնացինք, բայց բավականին հետաքրքիր նվեր էր, եկեք դե լավ, քանի որ քիչ ենք մինուս գնացել, էլի նույն գնի մեջ մի հատ էլ կատանա բացենք, օրինակ, ու շատ հետաքրքիր կոստյում, որը հետագայում ենք կարող ենք իհարկե խաղարկել ձեր միջև, եթե
ակտիվությունը տեսնեմ ձեր մոտից, Կուվալդա, ինձ թվում է, թե այս Կուվալդան մինուս է սիրելիներս, եկեք տեսնենք ինչա, Պրադայցը 200, հա, ցավոք սրտի, Կուվալդան մինուս է սիրելիներս, եկեք հենց հիմա պտտենք, ուրեմն ավելի թանկ կեյս, 350 ռուբլիից թանկ, գալիս է government case-ը, 389 ռուբլի, հլը որ չենք ասել 400 ռուբլին, և ստեղ ունենք հլը բավականին գումար, մինչև 20,000 էլրանը, կարող ենք հանգիստ պտտել, ընգնում է կեյս մի միլիոն դոլար, նայեք, մենք այդ նույն գումարով կարող ենք 1,200,000 բազովի կոմպլեկտ առնեինք, և Այն որ կամպնեք լիցենզի ու 100% նավիկի ստրելբի, լրիվ նույն գումարով, այնպես որ էսի պլյուս չեր, պետք է փոխվի գինը ու ավելի բարձր թանգանոց գնի կեյս բացվի, մյուսը գալիսա դոմ նակալոսը խարդեն 400 ռուբլիանոց կեյս, հասկանանք սրանից ինչա մեզ տալու, հլը որ շատ ահավոր պլյուսներ չեն գնացե, միակ լավ պլյուսը 0.6-ն աղե, ու այս անգամ տալիսա բուրիտո աշքից, բուրիտոն շատ թանգանոց է, այն որ խոսքիս վրա ասեցի պլյուս չեն գնում ու պլյուս գնացինք, այսի շատ լավ բանա, 900 ռուբլի, դաժե կարող ենք այսի վաճառել և նորից մեկ անգամ պտտել այս կեյսը, քանի որ պլյուսը նշանակում է նորից մեկ անգամ կեյս պտտում, տեսնենք ինչ է մեր մոտ այստեղ կատարվում, դավայ, մյուսը ընգնում է բալանս 300 ռուբլի, 100 ռուբլի անոց մինուս, բայց դե մինուսը մնում է մինուս, պետք է փոխել կեյսը, մյուսը ըստ գնի թանկացման, հասկանանք որ կեյսն է, գալիսա արդեն ունիկալնի ավտո կեյսը, ոնց հասկացա, որտեղ ինքը արժի 574 ռուբլի, շատ լավ, բացում ենք 574 ռուբլիանոց, համարյա 2000 դրամանոց կեյս, այն որ դաժե մի բան էլ ավել, հիմա տեսնենք ինչ անգնում, կեյս 3 միլիոն արդյոք, այո, կեյս 3 միլիոն շատ են որ բոմբեր, ու ինձ թվում է պլյուս էլ է դաժե էսի, եկեք համարենք որ պլյուս է, 3 միլիոնը քիչ փող չի, և մի հատ է պտտենք 600 ռուբլիով 3 միլիոն, չգիտեմ, ինձ թվում է պլյուս է, նու ինքը մանուշակագույն է, էտի արդեն իսկ ասում է իրաթանկության մասին ու ընգնում է կեյս 2 միլիոն, այ կեյս 2 միլիոնը արդեն համաձայն է մինուս, այն որ սիրելիներս, էսի չստացվավ, թանկացնում ենք կեյսը, մյուսը գալիս է Տոֆիկա դիփ սայզ, իմ ամենասիրած կեյս երևի սերվերում, որը արժի համարյա արդեն 600 ռուբլի, իմ 600 ռուբլու շեմնել ենք շուտով անցնելու ու ընգնում է մեզ, սիրելիներս, 1-ից 5 puzzle BMW M5, քանի որ ինքը ոսկեգույն է, համարում ենք էսի պլյուս և պտտում ենք եվս մեկ անգամ, գումարս շատ արդեն մոտենում է վերջին, և առաջ ընգնես, էսնյայց և վարնա մինուս, ահավոր ձևի մինուս ընգավ, սեյներս, էսի չգիտեմ, են որ տուվտաբանը 171 ռուբլիանոց, պետք է կեյսը թանգացնենք, ու հիմա գալիսա ամենաթանգանոց կեյսերը, սերվերի, 2 ամենաթանգանոց կեյսերը, որոնք համարում են վազդուշնի տրանսպորտ և յախտին, եկեք բացենք վազդուշնի տրանսպորտը և տեսնենք ինչ կնգնի 750 ռուբլիանոց կեյսից, արդեն համարյա 1000 ռուբլիանոցը, էսի ամենաթանկ կեյսն է սերվերում, որից ընգնում է մեզի Stunt Plane Samolyot-ը, շատ լավ ասիներս, եկեք տեսնենք ինչ արժի է Samolyot-ը, պլյուս, ահավոր ձևի պլյուս, 1200 ռուբլի վաճառում ենք, մի անգամից չենք մտածում, և բացում ենք 749 ռուբլիով եւս 1 կեյս, այսի շատ լավ է, որ ընթանում, սիրելիներս, շատ ուժեղ ենք առաջ գնում, 1000 gold coins, 1000 gold coins-ով ինչ կարող ենք գնել, ինձ թվում է այսի պլյուս չի, բաբշետը 749 ռուբլիով մենք կարայինք 1400 gold coins վերցնեինք, մի ռուբլին 2 gold coins-ը, այնպես որ համարելով մինուս պտտում ենք մյուս կեյսը, բայց դե մյուս կեյսը էլ թանկ չի, նույն գնին է, քանի որ չունենք էլ ավելի թանկ կեյսեր, շատ-շատ յախտի կեյսը կարենք պտտենք, նատել յախտաները փորձենք, տենանք ինչ կարժենա էսի, ու արդյոք պլյուս կգնանք, թե ոչ, հարգելի ժողովուրդ ջան, ու ընգնում է մեզ, դավայ, կեյս 3 միլիոնին ենք մոտիկ, մեկ է տրոպիկ յախտային, դավայ, տրոպիկ ընգելի ախպերական, օրը չէ, մի թիզով 3 միլիոն ընգապ, բայց դե 3 միլիոնը շատ քիչ է կեյսի համար, ընդհանրապես պլյուս չի ինքը, այնպես որ, քանի որ մինուս է, նորից ենք պտտում էս կեյսը, ուսա վերջին անգամն է, քանի որ փողերս արդեն իջավ, շատ ահավոր ձևի իջավ, 4000, էսի դաժե 5000-ն է անցան, 20000 դրամը անցել ենք գիզետը, 20000-ի արդեն կեյս ենք բացել, ու տեսնենք ինչ է ստեղ տալիս մեզ, էլի կեյս 3 միլիոն ու էլի մինուս, բայց դե մինուսը մինուս էլի բանա, էս 3 միլիոնը քիչ փող չի, և քանի որ այսօր շատ փող շահեցինք,
Ես ուզում եմ ձեր համար մի հատ էլ բան խաղարկեմ, որ ձեր հավանականությունը ավելի շատանա։ Եկեք այս անգամ խաղարկեմ 2 միլիոնանոց կեյս, եթե իհարկե ունեմ այդ կեյսից։ Այո, 2 միլիոնանոց կեյս։ Սենես, խաղարկում եմ այս կեյսը, բայց այս կեյսի խաղարկությունը արդեն լինելու է ուրիշ ֆորմատով։ Պետք է դուք հիմա մտնեք, բաժանորդագրվեք իմ Telegram-յան edge-ին, որը կա նկարագրությունում, գրված է իմ Telegram-ը, հղումը կա, բաժանորդագրվում եք եւ այսօր օրվա մեջ պատահական մի հատ ժամի լինելու է այս կեյսի կոդը այդ Telegram-յան edge-ում հայտնվելու է, այսինքն փոքրիկ, եւ ով հասցնի առաջինը այդ կոդը գրի, նա կշահի սիրելիներս այս կեյսի պարունակությունը 2 միլիոն դոլար Evolve Roleplay սերվերում։ Ասեմ, որ շատ ուժեղ փող է Evolve-ում, այնպես որ անպայման բաժանորդագրվեք եւ մի մոռացեք միացնել ուվիդամլենյաները, որ հենց կոդը գա, ձեզի ուվիդամլենյա գա, միանգամից մտնեք, հասցնեք կոփի փաստանեք խաղի մեջ թեք գծիկ կոդ հրամանի մեջ, ու շատ ինձ թվում է հավեսեր այս անգամ կեյսերը բացեցինք։ Եթե ուզում եք շարունակությունը, լայքերը դրեք, հազարեք, մյուս անգամ կփորձենք նաև լոտո ջնջել։ Այո, ինչու ոչ, թե շատ լավ լոտո կա, որից ես ընդամենը 99 ռուբլիով հանել եմ Audi Q7 ստրիմի ժամանակ։ Ամենացեննի լուտը Audi Q7, պրոստը մի հատ լոտոից։ Իսկ հիմա ամենաուժեղ խաղարկություններից մեկի արդյունքները, որտեղ խաղարկում եմ Domna Kalos-ով, եթե ես անցած Schoolboy Runway-ի սերիան չեք տեսել, սամպում, ոչ թե սովորական Schoolboy-ի, այլ սամպում աճմասում կայտնվի անպայման, նայեք 87 կոմենտարի, տեսնենք ով է հաղթում 87 հոգուց։ Միշո հայ ախպեր ջան, շնորհավորում եմ քեզ, կապնվի ինձ հետ մատարիկ տակի գծիք հա Instagram-յան էջի շնորհիվ, եւ վերցրու քո Domna Kalos-ը խիսկ ես, քանով վերջացնենք վիդեոն։ Բոլորիդ շատ շնորհակալություն դիտելու համար եւ բոլորիդ հաջողություն։